Բարև ձեզ։ Լուկաշենկոն ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին խորհուրդ է տվել Հայաստանի հետ կոռեկտ ու զգույշ վարվել։ Էվոլյուցիան իսկապես ահռելի է, եթե չափում ենք նույն Լուկաշենկոյի մեզ ասված «հայերը փախչելու տեղ չունեն» ցինիկությամբ։ Բայց դա արդեն անցյալ է, ուր Երևանի վերադարձը, չկասկածեք, նոր աղետ է գուժում։ Հիմա ավելի կարևոր է, ինչու է ապաշխարում բացկան հայկական ընտրությունների շեմին, էն էլ ՀԱՊԿ-ի խոհանոցից։ Ավելի պարզ է պատկերը հունգարական ընտրություններում։ Այստեղ միանգամից Թրամփ ու Վենս են ուղիղ աջակցում Օրբանին, որը խոսում է Վաշինգտոն-Բրյուսել առճակատման աստիճանի մասին։ Օրբանի բախտը բերել է։ Իր վերընտրության համար ընդդեմ Եվրամիության պայքարում են և ամերիկացիները, և ռուսները։ Հայկական ընտրություններում Եվրամիության մասնակցությամբ ռուսներն ու ամերիկացիները նույնն անել չեն կարող։ Վաշինգտոնն իր խաղաքարտն արդեն բացել է նույն Վենսի կողմից Երևանում։ Լուկաշենկոյի Հայաստանի հանդեպ կոռեկտության ու զգուշավորության փաթեթով դավադրությունն այստեղ է պետք փնտրել։ Եթե իհարկե չեք մոռացել, ովքեր են եղել Լուկաշենկոն ու Օրբանը հայկական հարցում։ Երևանում պատկերացնում են արջի այդպիսի ծառայության հետևանքը, որը հնչում է Հայաստանի հետ ՀԱՊԿ-ի կոռեկտ ու զգույշ վարվելու հրահանգով։ Եթե պատկերացնում են, ուրեմն կտեսնեն նաև Հայաստանի դեմ ատամ սրելու և ՀԱՊԿ-ի դրոշով կեղծ ապաշխարության բելառուսական շանտաժը։ Հաջողություն։